Բագրատ Սրբազանը համարում է, որ ինքը շարունակում է մնալ փողոց դուրս եկած ժողովրդի առաջնորդը։ Համաձայն եք։ Ինչի՞ չէ, եթե կարա մի գործ անի։ Իսկ հավատում եք, որ կարող է իշխանափոխություն անել։ Հա, գիմնաց, բան չստացվեց, հիմի միգուցե ստացվի։ Հիմի թափով ա շարժվում։ Ես ընդհանրապես իրան չեմ էլ ընդունել, չեմ էլ ուզում իրա մասին լսեմ։ Ինչու՞։ Գաղափարները դուրս չի գալի։ Տենց ասեմ։ Ես իրանից շատ շնորհակալ եմ, համաձայն էլ չեմ։ Այդպես։ Իսկ ինչու եք շնորհակալ։ Որովհետև լավ մարդ չի ինքը։ Կեղծ մարդ է ինքը։ Հենց միայն դրա համար։ Չի կարելի այս մոմենտում երկիր այս ձևի ապաքինել։ Չի կարելի ուղղակի։ Սրբազանը, եթե անձնավորություն է հոգևորական, չէ, ինչ իրավունք ունի, ասենք, այդպիսի, չգիտեմ, քաղաքականություն, ես իմ ինչ, չեմ համարում ճիշտ։ Այսինքն, հոգևորականը չի կարող զբաղվել քաղաքականությամբ։ Իհարկե, ըստ ձեզ կարող է։ Ոչ։ Եթե իրոք հոգևորական է եւ ոչ թե անունով։ Համարում է, որ շարունակում է մնալ փողոց դուրս եկած ժողովրդի առաջնորդը։ Համաձայն եք։ Դա ոչ մի արած քայլերից չի երևում, որ ժողովրդի համար ինչ որ բան անում։ Պահվածքը ինտերնետում նայում ենք, մի ձևի ճիշտ չի։ Դե իրա անելիքն արեց էլի։ Դա ռեինկարնացիա չի լինել։ Չեք մասնակցել իր հավաքներին։ Չէ, տենց, բայց ինչ կարեցավ արեց էլի, սրանից հետո։ Ոչ, համաձայն չեմ։ Ես արդեն ոչ մեկին չեմ հավատում, ճիշտն ասած։ Ոչ մեկին։ Ասում է, որ ժողովրդի առաջնորդն է ինքը։ Անցյալ անգամ չապացուցեց, որ ժողովրդի առաջնորդն է։ Իսկ հույսեր ունեիք։ Հա, ունեի։ Սուտիկ ինքը հավատքի մեջ էր, ինձ թվում էր, որ մի բան կա, բայց հենց որ ինքը այն բանի վրա, պլոշիդի բան արեց, ասեց, այդ սպասեք մի ժամ, կես ժամ, բան, արդեն ես հասկացա, որ դա ոչ մի արդյունքի չենք հասնի։ Այո։ Առաջնորդը, համաձայն եք։ Ոչ։ Սրբազանը պետք է քաղաքական հարցերով չզբաղվի, ասիչ։ Համաձայն եք։ Չէ։ Ոչ։ Այդքան էլ չէ։ Իր հետևից ոնց որ չեն գնում մարդիկ։ Ինչու չեն գնում, հուսախաբ եղան։ Չեմ կարող ասել, բայց ոնց որ աջակցություն չունի այդքան։ Ուզում էին ինչ-որ բան փոխեն, բայց չի ստացվում ոնց որ։ Ոչ մեկի հետ համաձայն չեմ։ Որովհետև ինչ լավ բան եմ տենում, որ մնացածին համաձայն եմ։ Ոչ։ Ոչ մի բանի հետ էլ ես համաձայն չեմ։ Որովհետև եթե սրբազանա, թող իր սուրբ գործերով զբաղվի։ Ինչ գործ ունի քաղաքականության հետ։ Ամեն մեկս որ մեր գործով զբաղվենք, այս երկիրը կբարելավենք։ Չէ, չեմ էլ սիրում դրան։